Има онорабуем бързес, да намар ченичи линии, беше маскиз, казах, някакъв ми скалпен или патрастмана. Има онна, има онрубена. Има онрубена, и без патрастен, зелемар коктейл. Бързес, бързес, я срубуна, я служвам с алким зелемар коктейл, Маргарита Анунов, Маргарита Дасакан коктейла. Байцка с патрастен, вож Дасакан Кирпо, Воровете, дук не считате с Дасакан, миш хора с Цекховски. Сакен коктейле шейкеров, шейкера бахат са ерко маси, се си кочва бостани шейкер. Ми маси меште сума саруса, саруса е ти зеро асчани джуна. Шат парс, хлебор, парс канали, ми виджака за дамар. Вече ле сума хето текила, текила на патра сума агавай. Десборо их тумана, смешта канал ле ли? Агаван е ти тен спуйса, воре калак интернет на лайк, тен акин шпуйса, тен скалку си без бибана, во сура ана са тарацерни. Հողի մեջ։ Այդ է տեկիլան, այդ իրան ինստեն սարկում մշակում են բանանանում, սարկում են տեկիլա։ Տեկիլա այս տեստում են 45 միլի լիտր։ Չի երևում, չէ որ ջուրա։ Մարգարիտա կոկտելի երկրորդ բաղադրիչը էտի նարնջի լիկյորնա։ Նարնջի լիկյորը ունի քարսություն, որտեղ ինքը լիկյորա։ Բոլոր խմիչները, որոնք ունեն քարսություն, հիմնականում կոչվում են լիկյոր։ Բարձր քարսություն ունեցող խմիչները կոչվում են լիկյոր, միատը չասեմ, դա կլինի երրորդը։ Ես ի՞նչ խմել եմ, հա, ապել եմ։ Լսում եք իրանից երրորդ չափով, այսինքն 300 մլի, 30 մլի, 300 մլի, այսքան դասն չին է, 300 մլի չկա։ Եթե չունեք չափիչ, չափիչը ընդհանրապես բավարար է, դες պետք չի։ Անավել էլ պետք չի կարաս գնա։ Դες կարա օպտակար լինի ծառայի չափիչ, ձեր օղու բաժակը, որ ունեք տանը, ցանկացած բաժակ, փոշիկով, վոդիկով, ասես, բյումիշկաներ ունեք, դա մի 35-40 մլի է։ Այդ դրա այն մի քիչ քիչ, այդ դրանից դստում եք ապելսինի լիկյորը, լիմոնի սոկ ունեմ քամած, բայց եթե լիմոնի սոկ չունեք քամած, լիմոնի սոկ չի պետք, ոչ թե լայմի սոկը։ Երրորդ ինգրեդիենտը, երրորդ բաղադրիչը մարգարիտայի, դա լայմի հյութն է, լայմի հյութ ունեմ քամած, բայց քանի որ դուք չունեք քամած կամ ինչ-որ պես տարբերակներ չունենաք քամելու, որը շատ հեշտ է ընդհանրապես, ամենահեշտ տարբերակը դա վերցնել օրինակ պատարակը, որը բոլորը ունեք, բոլորն են հացելու, ոչ թե ձեռներով պատարակով դանակով չեն ուխում դանակով, կտրում են որոտեն։ Հա, բա ինչ է դա։ Մտցնում ենք այս sense parts մեր համար ու քամում ենք իրան, քամում ենք, որ հեշտ լինի։ Մի քիչ խաղում ենք պատարակով, խաղված, չխաղված, քամում ենք, քիչ է լինում, վերցնում ենք մի հատ line, կտրում ենք, բայց միշտ կտրելը մի հատ նուր պահ կա, լայմը, որ մեջի հյութերը ավելի շատ դուրս գա, մոտ մասաժ ենք իրանում իրան։ Ես իմ գործն եմ անում ու արդեն երկար ժամանակա մարդիկ գալիս են, տրորում ենք, տրորում ենք, նույն բաներն են խմում, նույն բաներն են ուզում, մեջից դուրս չի գա ինքը, ասես կերևա պատա, կերևա թույլ չի տալի, որ հյութերը դուրս գան, լավ ճմռում ենք իրան, ասես, հետո կտրում ենք երկու մասի, այսպես երկու մասի, այսպես երկու մասի, հետո պատարակով շարունակում ենք նույն process-ը, այսպես մոտավորապես 30 մլ, որ ավելի պարզ լինի, վերցնեմ այն բաժակը, որը ունեք, ավելի հավանական է, որ ունեք ձեր տանը։ Լսում ենք երրորդ բաղադրիչը շեյքերի մեջ, շեյքերի մեջ հավաքվում է ջուր, մինչև մենք պատրաստում ենք, սարքում ենք, խամում ենք, այս ջուրը մեզ պետք չի, հեռացնում ենք մի կողմ, լսեցինք, ասես հեռացավ մինչև վերջին կաթիլը, մինչև վերջինը չի կարա, որովհետև կաթիլները անընդհատ բազմանում են։ Բոլորն էլ սիրում են բազմանալ, հատկապես կաթիլները։ Շեյք են տալու։ Շեյք անելուց հետո բացում ենք, դնում ենք մի կողմ։ Մարգարիտա կոկտեյլը դասական տարբերակով մատուցվում է Մարգարիտայի հենց համար նախատեսված բաժակով, որը նման է եւ ստեղծված է Մարի Անտուանետայի կրծքի չափով, ասենք մատուցում։ Ես անգամ ցույց տա։ Բաժակի եզրերին կսում ենք լայմ, լիմոն, ինչ-որ մի բան կարա ջուր լինի, բայց դե լայմը կա, որ խամել է կարա այդ ասեն, ամեն ինչը։ Լինի, պատում ենք նրան աղով, աղապատում, աղակալում, աղավաղում ենք նրան։ Աղավաղված բաժակի մեջ տեսնում ենք մեր կոկտեյլը։ Դնում եք սա, դա սետ կա, ստանեցիք որ մակարոն, մուկուռուն բաներ, ամ չնայած դա մեծա։ Մորանում ենք այս գործիքների մասին եւ լստում ենք կոկտեյլը հենց այսպես շեյքերից։ Լցրեցինք, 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 վերցրեցինք, դրեցինք մի կողմ,
կարևոր մի պահ, երբ որ դու վերցնում ես խմիչքը, որ ինքը գեղեցիկ լինի։ Գեղեցիկ լինելու համար վերցնում եք մի հատ լան կամ լիմոն, ձեռի տակ ինչ կա, վերցնում եք մի հատ, կտրում եք այսպիսի մի հատ կլորակ, կտրում մեջտեղից, դնում։ Աբեկո, ես չէ, դժվար բան է քեզ իրականում ասել։